Շնորհակալություն։ Գնդեր եկել է հերախոսը, մի զբաղացրեք, պետք է զանգել, հա։ Հատ է օգնական ասմա, ես եկել եմ դեզ բարձրացնելու մոտ, իմ սենյակում նսենք, որոշեք, ես էլ ասի իմացան մեր պահանջը, մենք ուզում ենք միան փաշինային տենանք, ասեց հա, իմացասի դե բարձրացի տեղեկ պայի, որ պտի հանդիպենք, հանդիպենք, որ պտի չհանդիպենք, չհանդիպենք, ասեց կզանգեմ, համարս
Ես ուզում եմ դες փոխանցեմ, որ վարչապետը դուրս եկել արդեն իշխանել ներքև, եւ ճանապարհին իմացա, որ դուք փողոց եք փակել եւ հետ դարձած գնացի աշխատասենյակ։ Դե մենք չտեղ նստենք արդեն։ Արդեն կնստենք իմ բիլոկը։ Միլոպեո պատճառ, միլոպե։ Եթե որոշ այն ձեր քնտիները մտահոգությունները, որոնք դուք ունեք, կարող եք փոխանցել միայն իմ միջոցով։ Հիմա մենք քանի որ փողոց փակելը եղանակ չի վարում։ Բայց իր համար փակում ենք, քիչ ժամանակ չէր արգելը։ Կներեք։ Բակներեք, բա։ Այդ հանդիպման արդեն ինքը դուրս եկեք, եկեք ուզում եք փորձել այդ հանդիպման, իմանալը որ փողոցը փակելու քայլին եք դիմացել հետագնաց։ Փողոց փակելը ինքն էլ մեզ ցույց տվեց։ Ներեք, հարի ջան։ Ներողություն, ներողություն։ Հիմա եթե դուք բանուն եք փոխանցելու, ես պատրաստ եմ ձեզ հետ լսել։ Կասեք, ես կփակեմ։ Մենք ուզում ենք իրան տենանք։ Մի բան թողվեզի ասի, մենք թողնենք այդ քնքը։ Մենք իրան տենանք ու հետո։ Մի լոպե մտ։ Արգելի, ես ձեզ լսեցի։ Շատ աճել եմ ձեզ լսելը։ Բայց պարոն վարչապետը, չէ՞ որ մենք երկրի քաղաքացի ենք։ Չէ՞ որ մենք զինվոր ենք կորցրել։ Չէ՞ որ պարոն Փաշինյանը ինքը զինվոր ունի, ինքը ծավալ ունի, այդ ամենը այդ ամենը հարգելով։ Մի լոպե, եթե ինքը հարգում այդ ամենը, ինքը ինչի՞ համար, եթե լավ չի իշտում ներք, եթե չի իշտում, ընդունում եք չի իշտում։ Մեկ ու երեք հոգով, ինչի՞ համար չի ուզում ես ընդունել։ Խնդիրը դա է, աճառով ոչ նա կապն է, այլ ինքը պատրաստել, այսինքն եկել է, որ դուցը տանդիպի իմանալով, որ ես քանին եք դիմել, դրա համար հետա դարձել։ Մի լոպե, ներողություն, մենք ճանապարհը, եթե ես ձեզ առաջարկում եմ, բարձրանք դուք կամ ձեզ հետ եթե լիմարկա իմ աշխատասենյակ, միասին քննարկենք, հարգելի ձեզ հետ քննարկելու բան չունենք, ցավը, ցավը տամ, ախպեր, ես մեզ չեք քննարկում, փոխանցում եք իմ միջոցով աշխատանքը։ Եթե եթե պարոն վարչապետը, ես ավել բան չեմ կարող ասել։ Եթե ուզում եք լսի, ձեզ լսի։ Ինչի՞ համար ուզում եք մեզ լսի։ Ասացիա։ Պաճառը փողոց փակելն է, փողոց փակելը պաճառով ճուզում։ Չէ՞ որ պարոն վարչապետը ասում է, ի՞նչ անում են օրինական սահմանում, մեն օրինական սահմանելու բան են կանոն։ Օրենք չեն քանդարում։ Օրինական հասարակություն ոչ մի հատ օրենքից դուրս բան չեն կարող։ Մենք ես ավել բան չեմ կարող ասել։ Մենք ինչ որ օրենքից դուրս բանանում ենք։ Դուք փողոց եք փակել, ես դրա դուրս։ Մի լոպե։ Չէ՞ որ տեսը խոնը։ Չէ՞ որ դուք եք այդ օրենքները ստեղծել մեզ համար։ Չէ՞ որ դուք եք ստեղծել այդ օրենքները։ Դա լավ ուրիշ իրավիճակ էր, այլ նպատակներ։ Հիմա իրանց։ Հիմա այդ իրավիճակը ժամանակ այն ժամանակ երբ փողոց էր փակվում, խնդիր կար։ Հիմա եթե վարչապետը պատրաստ է լսի ցանկացածին, բոլորի խնդիրները լսի, մա փողոց փակելու իմաստով։ Հիմա դուք նստացեք այդտեղ, ինչ որ հարցեք, ինչ որ ժողով եք անում, մեր համար օրենք է ստեղծում։ Ճիշտ է, մեր համար մենք ձեր օրենքով շարժվում ենք։ Հիմա սա օրինական է մեր առաջը։ Իշխի խոտով քայլելը։ Մենք բոլորս գիտենք էլի, որ նպատակը իշխի խոտով քայլելու համար չէ։ Մենք նպատակը, մեր նպատակը դա է, որ մեզ այն ասի պարոն Փաշինյանը։ Ես ավելացնելու բան չունեմ իմ համար։ Սա օրինական է, ես հարցի դու չպատասխանեցի։ Իմ համար։ Դու հարցը ցածրում եք ուրիշ երեք պատասխանում հարցը։ Իմ համար դա ոչ մի բան չէ։ Օրինական է մեր առածը։ Հանդիպենք։ Չէ, օրինական է իմ համար։ Իմ առածը հարցի պատասխանի գնացի։ Մեր առածը օրինական է, իշխի խոտով քայլելը։ Մարդը չի իմանում, ի՞նչ պատասխան։ Քայլելը իհարկե օրինական է, բայց դու շատ շատ հարցում կարող ես քայլելու համար։ Քայլեք մեզ միջի միջի։ Ուտը կարող եմ համար քայլել։ Շնորհակալություն։